Arachinii eterum, lureri gălhavor tovar, cum ne tagavarum Artur Aghabekyan ne barebzes. Bajanort agrevec arachinii retvacani YouTube-ian e Facebook-ian aliknerin, dar sec merhariur hazarabor bajanort nariț. Ana charta e catvoțiun stanalu hamar, kispec merhavortum nerov e lureri tovar cum nerov. Artsakhum hamajoghovertakkan sharjman masnakisnere yertov Stepanakertits hassel en Ivanyan rusakan khagapah zorakazmi nstavayr. Նրանք ռուսերենով կոչեր են հնչեցրել. Դադարեցրեք հումանիտար ճգնաժամը, անգործությունը, ազատություն Արցախին, բացեք կյանքի ճանապարհը, բարեկեցություն Արցախին. Պետնախարար Գուրգեն Ներսիսյանը նշել է, եթե Երակոմ հայտարարության կողմերից որևէ մեկը չի կատարում իր ստանձնած սպարտականությունը, դա չի նշանակում, որ այդ ամենի ծանրագույն հետևանքներն իր վրա պետք է կրի Արցախցին. Սա ամենևին բարեկամական, ընկերական և գործընկերային չէ, որ Արցախը գտնվում է լիակատար շրջափակման մեջ, բայց տեսնում ենք ուղղաթիռների ամենօրյա թռիչքներ, նշել է պետնախարարը. Խաղապահ ուժերի հրամանատար Ալեքսանդր Լենցովի հետ հանդիպումից հետո պետնախարարը հայտնել է, թե ռուս խաղապահները պարտավորվել են ամենջամյա ռեժիմով Արցախում տիրող իրավիճակի վերաբերյալ տեղեկություն տրամադրել Ռուսաստան, ինչպես նաև պարտավորվել են ընդունել, որ աշխատանք ունեն անելու անհապաղ իրավիճակը կարգավորելու և հումանիտար ճգնաժամը վերացնելու ուղղությամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը նամակներով դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ բոլոր երկրների ղեկավարներին, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, Եվրոպական խորհրդի նախագահին, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին, ինչպես նաև Հայաստանի վարչապետին, պահանջելով ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում կիրառել հրատապ ու գործունքայլեր, դադարեցնելու Ադրբեջանի կողմից իրականացվող Արցախի ապօրինի ու լիակատար շրջափակումը և կասեցնելու Արցախի ժողովրդի դեմ համակարգված կերպով իրագործվող զանգվածային հանցագործությունները և ահաբեկչությունը։ Ի պատասխան Հայաստանի վարչապետի խոսնակը նշել է, թե Հայաստանի իշխանությունները հասկանում են Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում խորացող հումանիտար ճգնաժամի հետևանքներն ու Ադրբեջանի կողմից վարվող էթնիկ զտման քաղաքականությունը միջազգային հանրությանն ավելի տեսանելի դարձնելուն ուղղված քաղաքացիական քայլերը։ Հայաստանի կառավարությունը ջանքեր է գործադրում այս ուղությամբ։ Արցախի բնակչության իրավունքների պաշտպանության և անվտանգության ապահովման համար Ստեփանակերտը պետք է սկսի բանակցություններ վարել Բաքվի հետ։ Այս մասին ազգային ժողովում ասել է Արտաքին հարաբերությունների խորհրդարանական մշտական հանձնաժողովի ղեկավար Սարգիս Խանդանյանը, պատասխանելով հարցին, թե ինչպես է Երևանն արձագանքում Արցախի հանրահավաքներին և այնտեղ խորացող հումանիտար ճգնաժամին։ Պատգամավորի խոսքով հայկական կողմը բարձրացնում է հարցը միջազգային գործընկերների հետ հանդիպումներում։ Արցախում 3 ձերբակալել են անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանին և նրա որդուն։ Արցախի դատախազության փոխանցմամբ 2021 թվականին Բալասանյանի որդուն 74.5 միլիոն դրամի վարկ է տրվել մեղվա ընտանիքներ ձերբերելու նպատակով, բայց գումարն օգտագործվել է ոչ նպատակային, պետությանը խոշոր վնաս է հասցվել։ Նախորդին հարուցվել է քրեական գործ, իրավապահները 3 երեկոյան խուզարկել են Բալասանյանի տունը։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ ժամը 13:40-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել երասխու մոտարերկրյա ներդրումներով կառուցվող գործարանի ուղությամբ։ Հունիսի 13-ից ադրբեջանական կողմը պարբերաբար կրակում է երասխում կառուցվող մետալուրգիական ձեռնարկության ուղությամբ։ Հունիսի 14-ին տեղի ունեցած հրաձգության հետևանքով հաստատությունում աշխատող 2 հնդիկ է վիրավորվել։ Ավելի վաղ նախարարությունից հայտնել էին, թե հուլիսի 13-ի ժամը 21:30-ից հուլիսի 14-ի ժամը 1-ը Ադրբեջանի զինուժը տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ է բացել Ջիլի և Պարուշ Սևակի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե հուլիսի 14-ին ժամը 14-ի սահմանում ադրբեջանական զինուժը Շուշիի շրջանում խախտել է հրադադարը, կիրառելով 60 մմ տրամաչափի ականանետ։ Հայկական կողմում կորուստներ չկան։ Ժամը 11-ի սահմանում էլ նույն վայրում խախտել էին հրադադարը, բացի հրաձգային զենքից, կիրառելով նաև 82 մմ տրամաչափի ականանետ և ձեռքի նռնականետ։ Լիսաբոնում արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Պորտուգալիայի իր պաշտոնակից Ժուաու Գոմեշ Կրավինյուի հետ։ Քննարկել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության, ինչպես նաև միջազգային կառույցների շրջանակում արկափող գործակցությունը։
Mirzoyan, ներկայացրել է իրավիճակը հարավային Կովկասում, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները, Լեռնային Ղարաբաղում առկա անվտանգային և մարդասիրական լուրջ մարտահրավերները. Միրզոյանն ընդգծել է, որ Ադրբեջանի կողմից արդեն 7 ամսից ավելի Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը և դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում խորացող հումանիտար ճգնաժամը չեն նպաստում կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ ջանքերին. Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեն հայտարարել է Ֆրանսիայի կողմից Հայաստանին պաշտպանական զենք մատակարարելու անհրաժեշտության մասին։ Պահանջում եմ անհապաղ բացել Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը կապող Լաչինի միջանցքը և արկարգացնել Ֆրանսիայի կողմից պաշտպանական սպառազինությունների մատակարարումը Հայաստան, ապահովելու նրա անվտանգությունը, գրել է Լարշեն Թվիթերում։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին ազգային տոնի արթիվ և վերահաստատել պետական այցով նրան Հայաստանում հյուրընկալելու հրավերը։ Երախտապարտենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի և տևական կարգավորման գործընթացում ձեր կողմից գործադրվող նշանակալի և շարունակական ջանքերի և Հայաստանի առջև ծառացած անվտանգային մարտահրավերներին դիմագրավելու ուղղությամբ ձեր կարևոր աջակցության համար ուղերձում, ասել է Փաշինյանը։ Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Միշել Ալիև երակողմ ձևաչափով հանդիպումը կսկսվի հուլիսի 15-ին Երևանի ժամանակով 15-ին։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության դիմումի հիման վրա հակակոռուպցիոն դատարանի 2023 թվականի հուլիսի 13-ի որոշմամբ հայցի նախնական ապահովման միջոցներ են կիրառվել Ռոբերտ Քոչարյանի և նրա ընտանիքի 7 անդամների գույքերի նկատմամբ։ Բռնագանձման են ենթակա 20 միավոր անշարժ գույք առավելապես Երևանի կենտրոնում գտնվող շենքերում, 2 տրանսպորտային միջոց, մասնակցություն հայաստանյան և արտասահմանյան 18 իրավաբանական անձերում, ավելի քան 1.5 միլիոն դոլարի ավանդներ և արժեթղթեր, շուրջ 10 միլիարդ դրամի ֆիզիկական և իրավաբանական անձանց տրամադրված փոխառություններ, շուրջ 22 միլիարդ դրամ գումար։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչությունը ծանուցագիր է ուղարկել Անուշ Գարսանցյանին, նրան հրավիրել հուլիսի 21-ին։ Գարսանցյանը նախկին իշխանության օրոք տեղի ունեցած ապօրինի որդեգրումների փաստով հարուցված աղմկոտ քրեական գործով մեղադրյալներից է։ Այս գործով 11 հոգի մեղադրվում է երեխաների արգուվաճառքի մեջ։ Ըստ քնչական կոմիտեի, Անուշ Գարսանցյանը հանցավոր խմբի ղեկավարն է, ողջ պրոցեսը նա է նախաձեռնել իտալացիներին երեխային ներկայացնելուց մինչև որդեգրման գործընթացի ավարտ և 2005-ից 19 թվականը իտալացի որդեգրողներից 1 միլիոն 700 000 եվրո ստացել։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 000-ավոր բաժանորդներից։Ադրբեջանի արտգործնախարար Ջեհյուն Բայրամովն Ադրբեջանում Կարմիր Խաչի ներկայացուցչության ղեկավարի հետ հանդիպմանն ասել է, թե Ղարաբաղի հայերի կարիքները բավարարելու համար Բաքուն չի բացառում Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով օգնություն ցուցաբերելու հնարավորությունը։ Միաժամանակ Բայրամովը հայտարարել է նաև բժշկական նպատակներով Լաչինով հայերի անցման հնարավորության մասին, եթե դա լինի Կարմիր Խաչի միջնորդությամբ և անցակետի կանոնների պահպանմամբ։ Ըստ Բաքվի հանդիպմանը քննարկվել են նաև Ստեփանակերտում միջազգային կառույցի գործունեության հարցեր։ Ջակարտայում հարավարևելյան Ասիայի պետությունների ընկերակցման հանձնաժողովի շրջանակում Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հետ։ Նրանք քննարկել են Վիլնյուսում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում ընդունված որոշումները, մտքեր են փոխանակվել նաև Աֆղանստանի վերջին զարգացումների շուրջ։ Բրյուսելում Իրանի դեսպանությունը հայտարարություն է տարածել, որում հերքել է ՆԱՏՕ-ի ղեկավարության մեղադրանքները և հայտարարել, թե Իրանը պահպանում է իր չեզոք դերն ուկրաինական հակամարտությունում։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովն իր հրճակագրում Իրանին մեղադրել էր Ռուսաստանին զենք մատակարարելու մեջ։ Եվրախորհրդարանը հավանություն է տվել Եվրամիությունում զինամթերքի և հրթիռների արտադրությունն ավելացնելու ծրագրերին, օրենքն ընդունվել է 505 կողմ ձայներով։
Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Ֆինլանդիայի նախագահի հետ համատեղ ասուլիսում հայտարարել է, թե Ռուսաստանի կողմից միջուկային զենքի կիրառման սպառնալիք չկա։ Նրա խոսքով մարտական գործողություններն Ուկրաինայում տարիներ չեն տևի, հայտնում է Սպիտակ տունը։ Բայդենը վստահություն է հայտնել, որ ռազմական գործողությունների ժամանակ Կիևի մուտքը ՆԱՏՕ երրորդ համաշխարհային պատերազմի կհանգեցնի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Կոմերսանտի հետ զրույցում պատմել է Վագների հրամանատարների հետ խռովությունից օրեր անց Կրեմլում կայացած հանդիպման մասին։ Նա ասել է, որ հանդիպմանն ինքը գնահատական է տվել Վագների գործողություններին մարտի դաշտում հունիսի 24-ի իրադարձությունների ժամանակ, ինչպես նաև նրանց հետագա ծառայության տարբերակներն է ցույց տվել։ Պատասխանելով հարցին, թե արդյոք Վագները կպահպանվի որպես ռազմական միավորում, Պուտինն ասել է, թե Վագները գոյություն չունի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, թե Ուկրաինայի անդամակցությունը Հյուսիսատլանտյան դաշինքին վտանգ կստեղծի Ռուսաստանի անվտանգության համար։ Ըստ Պուտինի, հատուկ ռազմական գործողության մեկնարկի պատճառներից մեկն Ուկրաինայի ՆԱՏՕ մտնելու սպառնալիքն է։ Ուկրաինան, չնայած Ռուսաստանի սպառնալից հայտարարություններին, կստանա F-16 կործանիշներ։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի խոսքով Ռուսաստանի միակ սպառնալիքն ուկրաինացի զինվորն է։ Ահա թե ումից պետք է ամենից շատ վախենա Պուտինն ու իր շրջապատը։ Ուկրաինան F-16-ը կստանա, ըստ ժամանակացույցի, Ռուսաստանը դա կուլ կտա, չնայած Լավրովի ասացներին։ Ավելի վաղ Լավրովը հայտարարել էր, որ Մոսկվան Կիևին կործանիշների տրամադրումը դիտարկելու է որպես միջուկային սպառնալիք և իրադարձությունների ծայրահեղ վտանգավոր զարգացման օրինակ։ Տավրիա Միացյալ Ուժերի գործողության հրամանատարը հայտարարել է, որ Ուկրաինան կասետային զինամթերք է ստացել Միացյալ Նահանգներից, բայց դեռ չի օգտագործվել։ Նա նշել է, որ կասետային զինամթերքի օգտագործումն արգելված է խիտ բնակեցված շրջաններում, նույնիսկ եթե դրանք օկուպացված են ռուսական զորքերի կողմից։ Բարձրագույն ղեկավարությունը կորոշի այն տարածքները, որտեղ այն կարող է իրարվել։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։